Essela. Essela. Maalesef. Բայց ինքը ո՞ր մասին է խփել։ Բալիս, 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 ախպեր, բալիս։ Ասեն քաղաք են, ճան։
Ես համ առնական, քանի վիրավոր։ Մի վիրավոր։ Ոնց է վիճակները։ Աս նորմալ է դա։ Հա։ Հա։ Ուղիղ իմացան։ Վիճակը ոնց է։ Չէ, դերը չկա մոտներ Երևանա, եթեքես դե չայան։ Ես էլ ժողովուրդ նկարում են։ Այն թուղթը վեկալ հանկարծ բան չէ։ Դեռներ փագի, բայց կելնի տենց։ Բայց կելնի։ Ահա, Ստե բռնելա։ Okay.
Տանելու այդ դից քաշելու բան անի։ Կպայի որ։ Բավանդեի դեզ դուս գա։ Հա։ Դե կանեք ինչ մեքենան առաջ տամ ես։ Նմենք ջել քաշի կավա թռնի ուզի։ Եթե այս ինձ կնգեն նորը։ Բալիս։ Բալիս։ Չէ, օփեն։ Հա, լավ։ Չէ, ավելան։ Օրո։ Զգուշ, զգուշ։ Ես որ հետ եք ասես քաշեն ինքնին Տերապայել է, այս տերապայում։ Այս տերապայում, պետրոսյան, նայ։ Հետի, որ քաշի, ասե իծ անսինք կնգնի, դես։ Այս ձեզ կնգնի։ Ամ էլ վերջի վարյան տես կարակայում։ Մտեն, մտեն։ Բայց հրույլը որ մի քիչ տեքենք։ Չի տեքիր։ Իսկ քանտեղ է սա հանել դա բարձրած որ ընդնած։ Էլ է բարձրած կավաշի մտեց։ Հələ դավա է դի բարձեք։ Հավայ, հավայ։ Լհետ, լհետ, լհետ։ Ավտոնատոս, բայ ավտոնատոս։ Ահա։ Կլնի, կլնի, դզվապ, սո։ Սո, կշի գնա։ Լդեն։ Բալիս ես։ Ես էլ, հա։ Հա, ես, հա։ Են դեմիներն էլա, չէ, դեմիները չի։ Վերջինը 07-ն է։ Այս հա։ 07-ով սկսա, 07-ով պրծանք։